هذا سمحت لي ياهوت. So, hast du die Gelassen gerade mal hoch? Որ հայրենաշենք և ոգեղեն տեսակն է համախմբում այս կուսակության մեջ և մենք նոր տեսակ, նոր միտք, նոր հայացք, նոր գործ, նոր խոսք մինչ այդ իհարկե բերում ենք մեր իրականություն և այս անգամ արդեն նոր որակով, կուսակության ձևաչափով ավելի ճիշտ և համոզված ենք, որ ունենք լայն հենք մեր ժողովրդի մեջ և ազգային իղձերի արտահայտի չէ լինելով դառնալու ենք լուրջ գործոն մեր ազգային քաղաքական կյանքում։ Ich kann Fahrt.